Գտնվում եմ գեղեցկագույն վայրում, բայց ցավոք սրտի ուզում եմ խոսել բավականին տխուր թեմաների վերաբերյալ։ Այսօր արթնացա, իմացա, որ եւս երկու երիտասարդ են գերեվարվել եւ բնականաբար երկրի գլխավոր թյուրիմացությունը իր էջում փոխանակ նման դժբախտության մասին, բնականաբար կրկին խոսում էր վեհափառի անձնական կյանքից, կարևորելով վեհափառի անձնական կյանքը ավելի քան սեփական կյանքի խնդիրները, որ նա ունի իր անձնական կյանքում, բայց ինչևէ, դրա մասին չեմ ուզում խոսել։ Ուզում եմ սիրելիներս հիշեցնեմ ձեզ, որ բավականին մեծ քանակի մարդիկ տեղահանվեցին ներկայիս իշխանության գործունեության հետևանքով եւ մնացին առանց տուն։ Նրանք եկան Հայաստան, մեր հայրենակիցները Արցախում կորցրեցին ամեն ինչ։ Կորցրեցին իրենց տները, կորցրեցին իրենց մեծերի շիրիմները, կորցրեցին իրենց երազանքները։ Էլ չասեմ մարդկային կորուստների մասին, որ անդառնալի են։ Բնականաբար շատերի վրա դա շատ լուրջ ազդեցություն ունեցավ, առողջական խնդիրներ ունեցան մարդիկ, հոգեբանական խնդիրների մասին անգամ չեմ ուզում խոսել։ Բայց մարդիկ եկան Հայաստան եւ Հայաստանում օգնությունից, որ սպասվում էր, որ պետք է օգնություն լինի, մարդիկ բացի նրանից, որ չստացան այդ օգնությունը պատշաճ կերպով, նաեւ ստացան բավականին շատ չգիտեմ ոնց դա ասեմ, բացասական արձագանքներ սովորական մարդկանց կողմից, այս ներկայիս իշխանության կողմից, կրճատվեցին նաեւ նրանց օգնությունը, որը նրանց պետք է հատկացվեր։ Մարդիկ այսօր գտնվում են շատ ծանր կացության մեջ։ Անգամ 100,000 դրամը, որ նրանք պետք է վճարեն տուն վարձելու համար, այդ մարդիկ հնարավորություն չունեն այդ գումարը տրամադրելու։ Ինչ շատերը գրում են, դուք պատկերացրեք, որքան ծանր վիճակում են նրանք գտնվում, որ դիմում են ինձ օգնություն խնդրելով։ Դիմում են ինձ մտածելով, որ գուցե ես կարողանամ հանրայնացնեմ իրենց խնդիրները, խոսեմ իրենց խնդիրների մասին եւ գուցե գտնվեն բարի մարդիկ, ովքեր կարողանան օգնել այդ մարդկանց։ Շատ դժվար է այդ մարդկանց խոսել նման խնդիրների մասին եւ ասեմ ձեզ, որ նաեւ դժվար է իրենց հետ հարցազրույց անել, որովհետեւ այդ խնդիրները այնքան ցավալի են, որ եւս մեկ անգամ խոսելով դրա մասին, կարծես մենք կրկին բացենք նրանց վերքերը, կրկին աղցանենք այդ վերքերի վրա։ Ինչևէ, ես ուզում եմ իմ շատ սիրելի հայրենակիցներ, մարդիկ, ովքեր անմասն չեն մնում մեր հայրենակիցների ցավից, ովքեր ուզում են օգնած լինեն, ովքեր օգնել են, ովքեր հասկանում են, թե ինչ կորուստներ են տարել մեր հայրենակիցները։ Ունեմ ձեզ շատ մեծ խնդրանք։ Ուզում եմ, որպեսզի մենք տարածենք այս խոսքը եւ գուցե գտնվեն մարդիկ, ովքեր իրականում կարողանան օգտակար լինել։ Ես գիտեմ, որ շատերը ապրում են հայրենիքից հեռու արդեն տարիներ շարունակ եւ հեռավոր գյուղերում կան տներ, որտեղ մարդիկ այլևս չեն ապրում տարիներ շարունակ։ Ես հասկանում եմ, որ դա հայրենի տուն է, որ կա մտավախություն, որ կարող են մարդիկ մտնել այդ տան մեջ ապրել եւ այլևս չկարողանաք հետ ստանալ ձեր տունը, ձեր հողը։ Ամեն դեպքում դրա համար գոյություն ունի նաեւ պայմանագրեր, նոտարական ինչ որ հաստատումներ։ Եվ այս մարդիկ չեն ուզում նվեր, այս մարդիկ կարիք չունեն նվիրատվության, նրանք կարիք ունեն ճիշտ բարի մարդկային մոտեցումների, այսինքն եթե դուք ունեք հնարավորություն այդ տները մի քիչ ավելի մատչելի գներով տալ այդ մարդկանց ժամանակավոր, որպեսզի նրանք կարողանան այդտեղ բնակվել, ձեզ վարձ տալ, կամ եթե դուք իրականում ունեք հնարավորություն այդ տները տալ, որպեսզի նրանք կարգի բերեն հողամասը, հետևեն այդ ամենին, էլի պայմանագրով, որ դուք հանկարծ չմտածեք, որ կարող են ինչ-որ հետևանքներ լինել, կամ գուցե ձեզ համար այդ 100,000 դրամը
հնարավոր է, որպեսզի դուք նրանց փոխարեն վճարեք, որովհետև մարդիկ իսկապես հնարավորություն չունեն, օրինակ նորաբաց գյուղում ապրելով վճարել գյուղի տան համար 100,000 դրամ, դուք պատկերացնում եք, չէ, ինչ եկամուտ պետք է ունենան այդ մարդիկ, որպեսզի կարողանան այդ վճարը ապահովել, հատկապես եթե ունեն առողջական խնդիրներ, հատկապես եթե ունեն հոգեբանական խնդիրներ, ունեն մեծ կորուստներ, չունեն երիտասարդներ, ովքեր կարող են իրենց համար աշխատել, դա իրականում շատ բարդ է, որովհետև այն պետությունը, որը ապահովեց իրենց բռնի տեղահանումը Արցախից, չի ապահովում իրենց ապրուստը մեր հայրենիքում։ Ես խնդրում եմ ձեզ, եթե կան մարդիկ, ովքեր հատկապես նորաբաց գյուղում կամ Մասիսի տարածքում կամ որևէ այլ տարածքներում ունեն տներ, որոնք հնարավոր է հանձնել, վարձով տալ, մի քիչ ավելի մատչելի, եթե հնարավոր է գտնել ինչ-որ համագործակցության եզրեր, խնդրում եմ, եկեք ինչ-որ կերպ փորձենք օգտակար լինենք այդ մարդկանց։ Շատ շնորհակալ կլինեմ, եթե դուք ինձ գրեք, որովհետև այդ մարդիկ ամաչում են, իրենք չեն ուզում խնդրել, իրենք չեն ուզում խնդրողի կարգավիճակում լինել, բայց իրենք իսկապես կարիք ունեն օգնության։ Եթե կան մարդիկ, ովքեր ունեն այդ հնարավորությունը, խնդրում եմ կապ հաստատեք ինձ հետ, ես արդեն որպես օղակ կհանդիսանամ և կծանոթացնեմ ձեզ, արդեն հետագա քայլերը դուք կտեսնեք ինչ կարող եք անել, ինչ չեք կարող կամ չգիտեմ, քանի որ մենք ունենք այսօր այն ղեկավարությունը, որն ունենք, և քանի որ նրանք բլոգերությամբ են զբաղվում, այլ ոչ թե երկրի առաջնային խնդիրներով, ապա ստիպված ենք մենք օգնության ձեռք մեկնել մեր հայրենակիցներին, փորձել օգտակար լինել, ես շատ շնորհակալ կլինեմ, եթե արձագանքեք և փորձենք օգտակար լինել։ Շատ շնորհակալ եմ, որ հասկանում եք այդ մարդկանց ցավը, որ հասկանում եք նրանց կորուստները և հատկապես եթե փորձեք օգտակար լինել։ Մաղթում եմ բոլորիդ առողջություն և հաջողություն և հուսանք, որ այն լուրը, որ այդ երեխաներին արդեն վերադարձրել են, ճշմարտություն կլինի։ Ամենալավն ու բարին եմ ձեզ։